Մարտի 26-ից Հայաստանի Հանրապետության եւ Լեռնային լերնայ, Ղարաբաղի Հանրապետության սահմանը 4 վայրերում փակվել են կորոնավիրուսի աղտաբանի համաճարակի շրջանակներում եւ սահմանապահումներն են մցвеել շարժի հետ կապված եւ Արցախի Հանրապետություն ամսի 26-ից կարող են գնալ այն անձինք, ովքեր Արցախի Հանրապետությունում ունեն հաշվառում Բեռնափոխադրում իրականացող տրանսպորտային միջոցները, այդ թվում Բեռնատաներն անկախ բեռավածությունից, իսկ մարտատար մեքենաները ապարտադիր բեռված լինելու պարագայում։ Արցախում կայանալիք ընտրությունների համար դիտորդական առաքելություն իրականացող անձինք եւ լրագրողները համապատասխան համա, պաշտատхտերի արգովության դեպքում։ Բացի դրանից պաշտանական բանակը սնուցող մաթա կարող բոլոր գործառույթները իրականացող կազմակերպությունները սահմանափակումների հետ կապված մինչ մարտի 28-ը 12:00 Հայաստանի Հանրապետությունում ինքնամեկուսացման պայմանները խախտած քաղաքացիներից 1889-ը ընթարկվել են վարչական պատասխանատվությամբ իսկ Ավտոմեքենաներում սահմանված խանակից ավել անձանց տեղափոխելու բարագայում 1843 դեպքով ուղևորները իջեցվել են տրանսպորտային միջոցներից։ Իսկ 48 դեպքով ընթահար օկտագորձման տրանսպորտային միջոցների վարորդները ենթարկվել են վարչական դժերի ավել ուղևոր տեղափոխելու կապակցությամբ։ Ոստիկանները չեն կարող աշխատանքի օղակի չներկայանալ, որովհետեւ ոստիկաններին də աշխատանք չի, ոչնչըսոր հարցումը գերված, ոստիկանների համար դա ծառայությունն է։ Եթե ոստիկանությունը ծառայություն չներկայանա, մի շարք խնդիրներ կապված կորոնավիրուսի համաճարակետ՝ օղակի, օղակի, օղակի աննար կլինի լույսել։ Դա 1։ Ոստիկանության ծառայողները իրենց ծառայությունը ներգրավում են հնարավորինս սահմանված կարգով այո հնարավոր է որոշակի դժվարություններ ծառայության ժամանակ բայց դա ծառայություն է եւ մենք կոճված ենք ծառայություն մատուցելու հայաստանի հանրապետության քաղաքացիներին որի համար երթում ենք դու։ Ես կընտրեմ բոլոր ամուսիներին այս իրավիճակում հնարավորության դեպքում մեկ-մեկ շրջեն իրենց անվտանգությունը եւ իրենց balikների անվտանգությունը ապահովելու համար։